Ուշադրություն, ամսի 17-ից մանկապարտեզում անվճար սնունդը կարժենա 750 դրամ։ Ոպես է 5 րոպես կիկոն բուսը տոքս եմ անում մեր շենքն է հեռույա։ Լավ կանի մատնա մեր շենքի լիվտը։ Ուշում լիվտում կանում կիկամ։ Ոս մնացիկ լիվտի մեջ։ Տասնիկ տարի է տունը չեմ եղել, խոպանից գալիս եմ, կնիկս ուզում եմ սյուրպրիզ անեմ կնգաս, ախր ոնց ես կլնի, կնիկս ախր չգիտի, որ մարդն է գալի։ Իմն էլ սանգերը սա գալի մեր տուն։ Ես էլ չասեմ ինչն է գալել։ Վիտամինը կոմպ, այդ շապատ ժամը 21-ին շնթի եթերում։ Տոմսերի համար զանգահարել 56-14-20